հարկավոր է վերանայել մի շարք ծրագրեր, այդ թվում նաև մի շարք տնտեսական ծրագրեր, որոնք հիմքում պետք է լինի հենց շրջակա միջավայրի, որպես այդպիսին արժեք ունենալը և դրա հենքի վրա տնտեսական ծրագրեր իրականացում, այլ ոչ թե այն վերացնելը կամ վերափոխելը և հաճախ ոչ արդյունավետ ձևով։ Ընդ որում ասեմ, որ այս հարցը ներկայումս նաև Եվրոպական Միության շրջանակներում խիստ կարևորվում է, թե կլիմայի փոփոխության քաղաքականության և նաև հարմարվողականության իրավիճակում և թե նաև կենսաբազմազանության համատեքստում։ Եվ ընդամենը երեք ընդունեցինք նաև մի կարևոր հռչակագիր, այդ թվում Եվրոմիության և Արևելյան գործընկերության երկրների բնապահպանական պատասխանատուների միջոցով, որը թույլ կտա առաջիկայում հիմնարար փոփոխություններ իրականացնել այս մասով, և միջազգային կազմակերպությունները սերտորեն կներգրավեն այդ ոլորտում մեր երկրում իրականացվող բնապահպանական քաղաքականության։ Երկրորդ կարևոր հարցը վերաբերում է առհասարակ էկոլոգիական քաղաքականության որպես համակարգային նոր օրենսդրության ձևավորմանը։ Հարցն այստեղ այն է, որ բազմաթիվ ուղղություններում բացակայում է էկոլոգիական մտածելակերպը և էկոլոգիական հարթության վրա հարցերի դիտարկում, օրինակ բերեմ, օրինակ էկո պիտակավորման գաղափարը։ Սա առաջին հերթին էկոլոգիական է, բայց ինքը ածանցվում է և տարածվում է բոլորի վրա։ Պատկերացրեք երկու տնտեսվարող սուբյեկտներ, որոնք արտադրում են արտաքինից նույնանման ապրանքներ, բայց մեկի ապրանքը էկոլոգիապես մաքուր է, մյուսինը ոչ։ Բնականաբար էկոլոգիապես մաքուր ապրանքը ունի շատ ավելի մեծ գրավչություն, սակայն այդ տնտեսվարող սուբյեկտի վիճակի չէ այսօր պաշտպանել իր իրավունքները կամ գոնե շուկայավարման ներկա պայմաններում հնարավորություն ունենալ առաջտանել իր այդ ապրանքը առանց բախվելու մի շարք խոչընդոտների։ Մենք առաջարկում ենք ձևավորել էկոպիտակավորման համակարգ, որը մի կողմից կլինի կամավոր տնտեսվարողների և արտադրողների համար, մյուս կողմից պարտադրող հակառակ գործողություններ ձեռնարկողի համար, որպեսզի թե սպառողների շահերը պաշտպանվեն, թե էկոլոգիական շահը հետապնդվի և թե նաև տնտեսվարող սուբյեկտի իրավունքները պաշտպանված լինեն և նրա մրցունակությունը բարձր լինի։ Սա հենց այն հիմնարար և ավարտեմ, մի վարկյան ավարտեմ, սա հենց կայուն զարգացման հիմնարար սկզբունքի ակնհայտ մի օրինակ ես բերեցի, երբ որ սոցիալականը, տնտեսականը և բնապահպանականը դիտարկվում են որպես ամբողջականություն։ Այլի կան հարցեր, ընդ որում թե ջրային ռեսուրսների վերաբերյալ, թե հողերի դեգրադացիա և հողային շերտի պաշտպանության վերաբերյալ և թե հատկապես բուսականության և կենդանական աշխարհի որպես հիմնական հարստություն ընկալելու և դրա հենքի վրա տնտեսական նախաձեռնությունները խրախուսելու, այդ թվում նաև և հատկապես էկոտուրիզմը և կենսաբազմազանության հետազոտական աշխատանքների ներգրավումը, որը այսօր միջազգային մասշտաբով լուրջ պահանջված ոլորտ է և այն կարող է ցանկացած երկրի և հատկապես Հայաստանի համար լինել զարգացման առանցքային ուղղություններից մեկը։ Պարոն Մինասյան, ձեր ասած առաջի կետից կարելի է ենթադրել, որ կսկսենք ավելի ակտիվ օգտագործել ընդերքը, որովհետև նշեցիք, որ ոչ, բացարձակ ոչ, բացարձակ ոչ, իմ ասած առաջին կետից պետք է գալ եզրակացության, որ քաղաքականությունը մենք պետք է վերանայենք, մասնավորապես նույն ընդերքի կամ բնական պաշարների մասով, նախ և առաջ պետք է դիտարկվի դրա տնտեսական և էկոլոգիական արժեքների ճշգրիտ գնահատումը։ Եթե ինքը որպես ընդերք այսօր X արժեք ունի և դրա արդյունը հանում է բերելու է Y էֆեկտի, ապա այս X և Y էֆեկտը անպայմանորեն պետք է համադրվի այլ ընտրանկային ծրագրերի հետ։ Օրինակ, եթե X-ը չենք ստանում կամ Y էֆեկտը չենք ստանում, այլ դրա փոխարեն մենք կիրառում ենք այլ քաղաքականություն, օգտագործում ենք հողի այդ հատվածը այլ նպատակներով, որը էկոլոգիապես արդարացված է և տնտեսապես միջին ժամկետ և երկար ժամկետ առումով շատ ավելի նախընտրելի, ապա պետք է առավելություն տրվի հենց երկրորդ տարբերակին, այլ ոչ թե առաջին կարճաժամկետ արագ և շերտը ու ընդերքը ավիրող։ Համենայն դեպս
ես որպես բնապահպանության նախարար իմ եւ իմ քաղաքական ուժի ձգտումն է դա։ Ինչպեսին կլինի ժամանակը ցույց կտա։ Պարոն Մինասյան, քաղաքացիները շարունակում են դժգոհել տոպրակների վաճառքից։ Այ ինչ նպատակի է ծառայում այդ գումարը եւ արդյոք սա ուղղակի բիզնեսի համար չի արվում, որտեղ արդյունքը տեսանելի չէ։ Չէ, իրականում դա բիզնեսի համար ծառայելու նպատակ չի հետապնդել այդ գաղափարի իրացումը։ Հակառակը երկու հիմնական նպատակ է հետապնդել։ Նախ, առաջինը բեռնվածություն ապահովել, որպեսզի տնտեսվարող սուբյեկտները գնան ավելի շատ էկոլոգիապես մաքուր տոպրակների արտադրությանը կամ դրանց կիրառմանը սպառողների իրավունքների պաշտպանության տեսակետից, երկրորդը շրջակա միջավայրի վրա նույն այդ ոչ այսպես հա էկոլոգիապես մաքուր արտադրանքի բացասական ազդեցությունը նվազեցնել։ Սա հնարավորություն կտա հետագայում շատ ավելի խորքային քաղաքականությունը վերանայել եւ չի վերաբերի միայն նույն տոպրակներին, այլ շատ այլ հարցերի նույնպես։ Իսկ գումարները ուր են գնում, հիմնադրամ կա այդպեսի ոչ։ Մենք այսօր բնապահպանության ոլորտում ունենք գաղափարը, որ ռեկուլտիվացիոն համակարգի համար նախատեսված գումարներ են գոյանում, որը ակնհայտորեն դա չի մտնում իր մեջ, բայց մյուս կողմից ունենք բնապահպանական վճարների գաղափարը, որտեղ նույնպես ամենայն հավանականությամբ առաջակայում հանդես կգանք մի նոր մոտեցումով, որը թույլ կտա նմանատիպ գանձվող գումարները ուղղել կոնկրետ համակարգ, ֆոնդ, որպեսզի դրա ծախսման ուղղություններն էլ լինի հրապարակային, բաց, տապանձիկ եւ ծառայի նույն շրջակա միջավայրի պաշտպանության։ Այսինքն հիմա կարող ենք ասել, որ այդ գումարը ՍԱՍ-ի տիրոջ, դրպագի տիրոջ, ՍԻՏ-ի։ Ոչ, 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 ոչ։ Ես դա չասեցի, ավելին, քանի որ ըստ էության այսպայն ես չեմ տիրապետում, թե կոնկրետ ինչ տեսքով է տնտեսվարող սուբյեկտից դուրս գալիս այդ գումարը, թույլ տվեք դա ուսումնասիրել, հետո առանձին պատասխան։